Անգլիայի խորհրդանը որոշում է կայացել 3 անգամ բարձրացնել համացանական կրթության վարձավճարները։ Այս հանգամանքը պատճառ է դարձել ուսանողական բողոքի ցույցերի։ Խորհրդանի շենքի շուրջ հավաքված ուսանողները բախվել են ոստիկանության հետ։ Երիտասարդները հարձակվել են նաև բրիտանական գահի թագաժառանգ Արքայազն Չարլզին տեղափոխող մեքենայի վրա։ Արքայազն Չարլզին և նրա կնոջը Քամիլային մարմնական վնասվածքներ չեն հասցվել։ Ամերիկացի գիտնականների հետազոտությունները պարզել են, որ Հայիթիում սկիզբ առած խոլերայի բացիլն ամենայն հավանականությամբ հարավասիական տարածաշրջանից է կղզի հասել։ Գիտնականների խոսքերով բացիլի բաղադրությունը գտնվել է Բանգլադեշում, սակայն թե ինչ կերպ է այն Հայիթի հասել, դեռևս պարզ չէ։ Այս տարվա հոկտեմբեր ամսից ի վեր երկրաշարժի ավերածություններից վերականգնվել փորձող Հայիթիում ավելի քան 93,000 մարդ է հիվանդացել խոլերայով, որոնցից 2,000-ը մահվան ելքով։ Ի պաշտպանություն Wikileaks կայքեջի ինտերնետային ցանցահենները շարունակում են հարձակումներն Amazon կայքի և PayPal վճարումների համակարգի դեմ։ Ցանցային այս յուրօրինակ պատերազմը սկսվեց այն բանից հետո, երբ Amazon կայքը դադարեցրեց Wikileaks-ին ինտերնետային տարածք տրամադրելը։ Դեկտեմբերի 9-ին նմանատիպ մեկ այլ հարձակում էր իրականացվել Mastercard և Visa համակարգերի դեմ, քանի որ վերջիններս հրաժարվել էին սպասարկել Wikileaks-ին տրամադրող նվիրատվությունները։ Facebook սոցիալական ցանցի ստեղծողներ Մարկ Ցուկերբերգը և Դասթին Մոսկովիցը նախատեսում են իրենց կարողության կեսը բարեգործության վրա ծախսել։ Այս երկուսը 17 ամենահարուստ ամերիկացիներից են, ովքեր միացել են Microsoft-ի համասեփական ատեր Bill Gates-ի և Warren Buffett-ի կողմից իրականացվող բարեգործական մի ծրագրի, ըստ որի վերջիններս փորձում են համախմբել ԱՄՆ-ի հարուստ գործարարների միջոցները սոցիալական ծրագրեր իրականացնելու համար։